Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանը շատ ակտիվ գործունեություն է ծավալում, նա ակտիվ է նաև իր սոցիալական էջերում, որտեղ հաճախ անդրադառնում է տարբեր թեմաների ու քննարկում տարբեր հարցեր։ Օրերս Լիլիթը խոսել էր ամուսնալուծված կանանց և հասարակության վերաբերմունքից նրանց հանդեպ։ Հաջորդ թիվ Լիլիթը նաև խոսել էր օրեր առաջ 13-ամյա աղջկա բռնաբարության մասին։ Այս պատմությունը Լիլիթի մոտ զայրույթ էր առաջացրել։ Star News-ը առաջարկում է դիտել հաղորդավարուհու խոսքը առանց մեկնաբանության։ Բաժանված լինելը դատավոր չէ։ Բաժանված լինել չի նշանակում լինել կատարել միայնության մեջ, լինել դժբախտ կամ լինել կիսատ։ Իտեպես երբևէ չեք կիսվել էի, ձեզ հետ ու ասել էի, որ իմ ծնողները բաժանվեցին, երբ ես ընդամենը 3 տարեկան էի։ Լուրջ չեք հավատա, բայց ես մեծացել եմ անբացատրելի սիրո և ամենակարևորը խաղաղության մեջ։ Ինձ մեկ-մեկ ուղակի հունից հանում է այն փաստը, երբ բաժանված կանանց մասին, իսկ այդպիսիները կան իմ շրջապատում, խոսում են այնպես, կարծես թե դա լինի ինչ-որ որակավորում, թե բաժանված է, թե մենակ է մեծացնում երեխային, թե գիտեք ամուսին չունի և ժողովուրդ բոլորն են ուզում ունենալ այդ կատարյալ լիարժեք ընտանիքի մոդելը, բայց ոչ միշտ է ստացվում։ Եվ լինում են բացառիկ ուժեղ կանայք, ովքեր կյանքի ինչ-որ մի փուլում, ինչ-որ մի իրավիճակից ելնելով, գնում են այդ շատ դժվար քայլին։ Դա շատ ավելի դժվար քայլ է բաժանվել, փոխարեն օրինակ ամուսնանալ։ Հետևաբար խնդրում եմ էլի, երբ խոսում եք նման կանանց մասին, մի քիչ ավելի հանդուրժող լինեք և ավերլորդ անգամ, ևս մեկ անգամ չշեշտեք նրանց բաժանված լինել։ Ինչպես նախորդ օրերին, այնպես էլ այսօր ուզում եի ուրախ հոլովակներ անել, որպեսզի ձեր դրամատրությունը բարձրանա, բայց ուզում եմ մեկ այլ հարցի անդրադառնամ։ Երեկ ես մի հատ հոլովակ տեղադրեցի ամուսնալուծված լինելու մասին, որը բավականին մեծ արձագանքի արժանացավ։ Ի երջանկություն ինձ կանանց կողմից հիմնականում դրական և ադեկվատ արձագանքի և ի դժբախտությունից ևս մեկ անգամ ես առարեցվեցի մասամբ հայ տղամարդկանց մի, այսպես ասած, տվար զանգվածի իրական էությանը, որից հետո նաև ցավոք սրտի կամ, չգիտեմ, բավականին ուշ տեղեկացա 13-ամյա աղջկա դեպքի մասին, որի մասին չեմ ուզում անդրադառնալ, որովհետև հասկանում եմ, որ սոցիալական կայքերով մարդասպանության կոչ անելը այդքան էլ ճիշտ չի դիտարկվի, և ևս մեկ անգամ հասկացա, որ մենք ունենք սարսափելի մեծ հիմնային խնդիր, հիմա կասեն դե ամբողջ աշխարհում լինում է, հա, լինում է, բայց ունենք մենտալիտետի խնդիր, ու այստեղ ամենաողբերգությունը գիտեք որն է։ Ես ձեզ կասեմ ողբերգությունը ինչու է կայանում։ Գիտեք, ուզում ասեմ, տիրապետեմ, որ հանգրծ դուրս չգամ էլի ափերիցս լինելով ծնող, նման սարսափելի դեպքեր հա ամբողջ աշխարհում են լինում, բայց գիտեք ինչն է ունիկալ, որ այսպիսի մի մեկնաբանություն կարդացի լրատվական կայքերից մեկում, որտեղ հարևանները ասում էին, որ 13-ամյա աղջիկ առանձնապես չէր փայլում իր վարքագծով։ Սեռական բռնության ենթարկված երեխան, երկու երևույթի կողմից 13 տարեկան երաշտական դպրոց գնացող երեխան չէր փայլում վարքից։ Ես ուզում եմ, որ մենք այսօր մի քիչ երկար մտածենք ու փորձենք մեր հնարավորության սահմաններում ադեկվատ սերունդ մեծացնել։ Շատ տարբեր էին մեկնաբանությունները ու լիքը հուզված ու այլայլված ծնողներ կամ հասարակություն առհասարակ, այսօր կարևոր չի ստեղ ծնող լինել, շատ երրորդական բան է։ Մարդիկ ասում են, ինչքան վատ է, որ մեր երկրում չի գործում մահապատիժը, իսկ ես կարծում եմ, որ մահապատիժը այդ ամենահեշտ ու ամենագթասիրտ մոտեցումը կարող է լինել, որը հնարավոր է ցուցաբերել դրանց նկատմամբ։ Ես կարծում եմ, որ իրանք պիտի հայտնվեն ճաղերի հետևում, իսկ ես ձեզ վստահեցնում եմ, ճաղերի հետևում գտնված մարդկանց մոտ նման մարդիկ, ովքեր այդ հոդվածով են հայտնվում այնտեղ, միանշանակ լավ օր չեն տեսնում, հետևաբար մահապատժի իրանք արժանի չեն, իրանք արժանի են անասելի, անբացատրելի կտանքների, որ ուղղակի աղերս են մահանալ, բայց դա շարունակվի։ Ինձ հաճախ են հարցեր տալիս հարաբերությունների մասին, բայց ես առհասարակ փորձում եմ զերծ մնամ խորհուրդ տալուց, որովհետև ամեն դեպքը շատ առանձնահատուկ է, բայց մի բանում ես վստահ եմ, որ երևի ոչ ոք այնքան զբաղված չի կարող լինել, որ 24 ժամվա ընթացքում չգտնի մի րոպե, որպեսզի իմանա դուք ինչպես եք, գրի կամ զանգի։ Հետևաբար, եթե ձեզ չեն զանգում, չեն գրում, ուրեմն պետք է հասկանալ, որ ուղղակի չեն ուզում ու դա աշխարհի վերջը չի։ Ավելի լավ է ընդունել դա, փոխարենը փնտրել ու գտնել հարյուրավոր պատրվակներ արդարացնելու համար։ Հա, մի որոշ շրջան կցավի, տխուր կլինի, հետո կանցնի։
ձեր կենաց աղջիկներ, նաև տղաներ, լավ կիրակի։ Կամ մեկ պարզ ճշմարտություն բոլոր հարաբերություններում կոնֆլիկտը շտկելու համար, խոսել։ Խոսել հենց այդ պահին, ոչ թե հաջորդ օրը կամ հետո թողնել մեկ այլ հարմար պահի, այլ հենց այդ րոպեին։ Եթե ձեզ ինչ-որ բան անհանգստացնում է, եթե դուք զգում եք, որ ուզում եք խոսել, եթե դուք ձեզ ուրախ չեք զգում, բարձրաձայն եք, մի պահեք ձեր մեջ, խոսեք, բացեք ձեր սիրտը, վիճեք, բայց փորձեք խնդրին լուծում տալ հենց այդ պահին։ Եվ ի վերջո հիշեք, եթե թելը բարակել է եւ պետք է կտրվի, թող կտրվի որքան հնարավոր է շուտ։ Երբեք այսօրվա խնդիրը մի տարեք վաղվա։ Գիտեք ինչու՞, որովհետև դրանով դուք ձեզ զրկում եք մեկ օր ավելի շուտ երջանիկ լինելուց, հետևաբար խոսելը ցանկացած իրավիճակում ճիշտ որոշում է։ Ասում եմ, գիտեք ինչ կանի կույրը, երբ վերականգնի իր տեսողությունը։ Կգցի ձեռնափայտը, որը իրեն ողջ ընթացքում օգնել է։ Գուցե տարօրինակ հնչի, բայց նույնն էլ մարդկային հարաբերությունների մեջ է։ Ձեր կողքին է մնում մարդը այնքան ժամանակ, քանի դեռ ունի ձեր օգնության կարիքը կամ առհասարակ ունի ձեր կարիքը։ Դուք կհասկանաք ու կտեսնեք մարդու ներքին աշխարհը եւ իր իրական էությունը միայն այն ժամանակ, երբ վերջինս այլևս որևէ հարցում չի ունենա ձեր կարիքը։ Տխուր է, բայց փաստ է։ Այսօր եկեք խոսենք նարցիսիզմի մասին։ Նարցիսիզմը կայանում է նրանում, որ մարդը ունի չափից շատ մեծ կարծիք սեփական եսի մասին, այսինքն ինքն իրեն գերագնահատում է, եւ հիմնականում դա չի համապատասխանում իրականությանը։ Գուցե շատերին հունական դիցաբանությունից ծանոթ լինի նարցիսի կերպարը, ով մերժեց իր հավերժահարս էխոյի սերը եւ դատապարտվեց ընդմիշտ սիրահարված լինել սեփական արտացոլանքին, ոնց որ իմ մասին լինի, իսկ առավաճան ունի շատ գեղեցիկ նկար։ Բայց եկեք հիմա միասին փորձենք տարբերակել, ովքեր են նարցիզները եւ ինչպես կարող են իրենց գտնել մեր շրջապատում։ Նարցիզները ունեն չափից մեծ ինքնագնահատական։ Նրանք ունեն երևակայություններ, որ հասնելու են մեծագույն հաջողությունների։ Ունեն տոտալ կարեկցանքի բացակայություն։ Կարծում են, որ ունեն առավել մեծ իրավունքներ դիմացինի նկատմամբ, փոխարենը մնացածը։ Համոզված են, որ բոլորը իրենց նախանձում են։ Ուզում են, որ անվերջ իրենցով հիանան, գովաբանեն իրենց եւ նկատեն, թե որքան ունիկալ են իրենք։ Ասեք, որ մեր շրջապատում կան նման մարդիկ։ Դե, չեմ կարող ասել, որ փորձեք հեռու մնալ իրենցից։ Պարզապես ընդունեք իրենց այնպիսին, ինչպիսին որ կան։ Երեխա ուզում ես, Լիլիթ։ Իսկ դու։ Հիմա արդեն չգիտեմ։ Անի։ Ես ու մաման խոսացինք, որոշեցինք, որ մենք երեխեք չենք ուզում։ Կգնաս այսօր աղբորդ կվերցնես, կգնաք ուրիշ տուն։ Օքեյ։ Ժամանակից երեխեք հա շուտ են մռնում։ Շորերդ։ Իսկ դուք երբևից է մտածել եք, որ գուցե ձեր կողքի մարդը abuser է։ Եթե նման մարդիկ իրենց ագրեսիան եւ դաժանությունը ցուցաբերեին հարաբերությունների առաջին իսկ օրերին, ապա հավանական է, որ շատ քչերը կդառնային իրավիճակի զոհը։ Բայց որքան էլ որ պարադոքսալ հնչի, նման մարդիկ առաջին հայացքից շատ հետաքրքիր են, համակրելի, հմայիչ եւ շատ հոգատար։ Դրա համար եկեք այսօր միասին փորձենք տարանջատել մի քանի հատկանիշներ, թե ինչպես կարելի է իրենց տարբերակել մյուս մարդկանցից։ Առաջինը, ուշադրություն դարձրեք, թե ինչպես է նա խոսում իր նախկին կողակցի մասին։ Չէ, տեսեք, խոսելը նորմալ է, բայց եթե ինքը անվերջ ասում է, որ ինքն չեն սիրել, բավականաչափ չեն գնահատել, ուշադրություն չեն դարձրել, կամ անտեղի մեղադրանք են ներկայացրել իրեն վատ վերաբերմունքի համար, ապա կարող եք հավատացած լինել, որ ամենայն հավանականությամբ այդ ամենը համապատասխանում է իրականությանը։ Երկրորդը դա անարգալից վերաբերմունքն է, որը հետագայում կարող է աճել բռնության։ Եթե վերջինս ուրիշ մարդկանց ներկայությամբ ծաղրում է ձեր կարծիքը, խոսում է ձեր հետ սարկաստիկ կամ հեգնանքով, դրանք արդեն իսկ վատ նախանշաններ են։ Որքան էլ որ տարօրինակ լինի կամ տարօրինակ հնչի, բայց abuser-ներին շատ բնորոշ է իդեալականացնելու մոլուցք, այսինքն իրենք ձեզ դարձնում են թագուհի, բարձրացնում են ձեզ վերև եւ վերաբերվում են ձեզ ինչպես տիկնիկի, բայց սա խապկանք է, սա դուք չեք, սա իր երևակայությունն է եւ իր պատկերացումն է, թե ինչպիսին ինքը կուզենար, որ դուք լինեք։ Եվ հետեւաբար, եթե դուք հետագայում չարթարացնեք իր սպասելիքները, այսինքն չհամապատասխանեք իր սպասելիքներին, ապա հավանականություն է, որ կդառնաք իրեն տհաճ, բավականին մեծ է։ Երրորդ կետը՝ դա, երբ վերջինս փորձում է ձեզ պահել կոնտրոլի տակ կամ սեփականատիրական վերաբերմունք է ցույց տալիս ձեր նկատմամբ։ Որոնք են դրանք։ Այստեղ շատ կարևոր է խանդը չխառնել սիրո հետ։ Եթե մարդը փորձում անընդհատ իմանալ, որտեղ եք դուք, ում հետ եք, ինչ է կարևոր, ինչով եք զբաղվել, եթե ձեր փոխարեն պլաններ է կառուցում, հա, օրինակ դուք
Միասին եք, բայց ինքը ձեր փոխարեն արդեն որոշել է, որ մենք սա ենք անելու, հետո սա ենք անելու, հետո այստեղ կգնանք, հետո ֆիլմ կնայենք, հետո ընթրիքի կգնանք, դա խոսում է abuser մարդու տեսակի մասին, այսինքն ինքը փորձում է ամեն կերպ կառավարել ձեր առօրյան եւ ձեր կյանքը, եւ հավատացած եղեք, դա սիրո դրսեւորումներից մեկը չէ։ Եվ չորրորդ, ամենակարևոր կետը, նման մարդիկ որևէ պարագայում երբեք մեղավոր չեն լինում, այսինքն իրենք երբեք չեն ընդունում իրենց մեղքը։ Եվ եթե լինի իրավիճակ, որտեղ դուք եք նեղացած, հավատացեք ինձ, երկարատև զրույցից հետո ձեզ մոտ կլինի այնպիսի ինքնազգացողություն, որ մեղավորը հենց դուք եք եղել։ Հուսով եմ ձեզ հոլովակը օգնեց, տարածեք եւ փորձեք հեռու մնալ abuser-ներից։